Շարլ Ազնավուրը համախմբում է կինոյի ու երգարվեստի իր ընկերներին, որ միասին կատարեն Հայաստանի նվիրված երգ, հասույթը կուղվի Հայաստանի աղետի գոտու բնակիչներին։ Համահեղինակը նույնպես հայ է, Ազնավուրի քենակալ Ժորժ Կարվարենցն է։ Տեսահոլովակը պատրաստել է մեկ այլ հայ կինոռեժիսոր Անրի Վերնոյը, Միրեյ Մաթյոն, Ալեն Դելոնը, Միշել Սարդուն օրվա երկրորդ կեսին կգնան ձայնագրման տաղավար ու կձայնագրեն Հայաստանին ուղված իրենց հատվածը։ Հազարինարությունինը թվականի հունվար, սա առաջին ռեպորտաժն է, որտեղ առաջին անգամ պատմում են, թե ինչու և ինչպես է ստեղծվել Փուխտուա Աղմենի, «Քեզ համար Հայաստան» երգը։ Նրանք եկել են, բոլորն այստեղ են, Ազնավուրի մեկ այլ երգի խոսքերով, լրագրողը Շանսոնիեին հարցնում է, թե բոլորն են ձեռք մեկնել իրեն։ Բոլորն այստեղ են, իսկ նրանք, ովքեր չեն եկել, ուրեմն չեն կարողացել։ Ասեմ, ոչ մեկին չենք էլ փնտրել, ինքնաբուխ հավաքվեցին։ Հրաշալի է։ Քո գարունները կբացվեն նորից, քո լավորերը կվերադառնան ձմռան ցրտից, դժողքից հետո, քո կենասցարը կծաղկի քեզ համար Հայաստան։ Սա Ազնավուրը գրեց հայրենիքի հետ պատահած դժբախտության լուրն առնելու օրը։ Ջոնի Հոլիդեյ, Նանա Մուսկուրի, Ժիլբեր Բեկո, Պատրիսիա Կաս։ Ֆրանսիայի ամենահեղինակավոր 89 մեդիա դեմք հաղորդավարից մինչև երաժիշտ ու դերասան երգեցին Հայաստանի համար։ Սինգլը վաճառվեց ավելի քան 2 միլիոն օրինակ։ Georges Garvarenz, qui est donc le compositeur de Ժորժ Կարվարենցն այդ օրերին Լոս Անջելեսում էր, շտապեց Փարիզ Շարլին հանդիպելու, որն արդեն հասցրել էր երգի մի քանի տունը գրել։ Հենց դրանց հիման վրա կոմպոզիտորը հյուսեց մեղեդին։ Մի գիշերում ստեղծված ու մի օրում նկարահանված երգի տեսահոլովակը հենց առաջին շաբաթում 1989-ի փետրվարի 11-ին հիթ դարձավ։ Ֆրանսիական երգերի լավագույն 50-ի առաջին հորիզոնականը զբաղեցրեց և ուղիղ 10 ամիս պահպանեց դիրքը։ Ազնավուրի պատանեկան ընկերը Ժանեկյանը հուզմունքով է մտաբերում այդ շրջանը, ասում է Ազնավուրը ցնցված էր։ Mais n'oublions pas non plus la communauté arménienne de France. Չմոռանանք նաև հայ համայնքի մասին։ Շարլին հետևելով բոլոր քաղաքներում՝ Լիլ, Մարսել, Փարիզ եւ շատ այլ վայրերում հայերը համախմբվեցին ու ցույց տվեցին, որ Հայաստանը միշտ մեր սրտերում է եղել։ Արտիստների միասնությունն իրական պայթյուն էր, բայց իրական հրաշքը Շարլ Ազնավուրն էր, քանի որ Ֆրանսիայում գլխավոր ուժը նա էր։ Կարճ ժամանակ անց նույն կերպ միավորվեցին նաև իտալացի երգիչները, Փուխտուա Աղմենին դարձավ Պերտե Արմենիա, այնուհետև քեզ համար Հայաստան։ Իսկ 31 տարի հետո ոտքի կանգնած Գյումրին, Սպիտակն ու ամբողջ Հայաստանը երգում է Ազնավուր, քեզ համար։